Ուրբաթ Արամուսի դպրոցի տնորեն նշանակված Աբովյանցի Նոնա Պողոսյանի դեմ են բողոքում Արամուսցիները։ Ուզում են տնորենը իրենց դպրոցից լինի, իրենց գյուղից։ Այո, մեր գյուղացին թողել են, մեր իմացածը թողել են, ես ուրիշ բան չեմ կարա ասեմ էլ։ Տնորենի պաշտոնի համար մրցույթում Նոնա Պողոսյանի մրցակիցը Արամուսցի Անդրեյ Փիլիպոսյանն է եղել, հավասար ձայներ են հավաքել։ Փոխվարչապետն էլ որոշել է, դպրոցը Արամուսցիների նախընտրած թեկնածուն չի ղեկավարի։ Դե որ թորնիկները չեն ուզում, հիմա ո՞նց անենք, չեն ուզում, այն մարդին են ուզում, Փիլիպոսյանը պտի լինի տնորենը, Փիլիպոսյան, վերջ։ Այսօր առավոտյան միայն 3 դաս են արել, հետո ծնողները եկել տարել են երեխաներին։ Նորանշանակ տնորենը ուսուցիչների հետ փորձում է համոզել ծնողներին, աշակերտներին դաստարան վերադարձնել, ասում է կստացվի, միայն թե հրահրողներ չլինեն։ Ես հակված եմ մտածելու, որ այս ամենի հրահրողը պարտվող կողմն է։ Պարտվող կողմի Փիլիպոսյանի հետ Պողոսյանը հանդիպել է, զրույցը լավ է ընթացել, բայց դրան հաջորդած զարգացումները լավ չստացվեցին։ Տարատեսակ գաղտնի էջերից բաներ են գալիս, որոնք փաստում են այդ մասին, ինձ ուղարկում են ինչ-որ բաներ։ Որ կազմակերպվում է դա, հրահրվում է դա։ Որևէ մեկը կասի, որ դուք եք, ես դա զրպարտություն կհամարեմ, եթե պետ լինի, մինչև անգամ պատիվ կպահանջեմ։ Ես իմ տարիների անցած ուղին, 40 և ավելի, ես անցել եմ մաքուր, պարզ։ Տնորենն ասում է, ուսուցիչներն իր թիկունքին կանգնած են, նկարահանման պահին ուսուցիչները երեխաների կողքին էին, ասում են այնտեղ են, ուր երեխաներն են։ Մեր ծնողները մեզնից պարտադրում են, իրենք ուզում են իրենց մեր նախկին պաշտոնակատարին, պարոն Փիլիպոսյանին տեսնել, դպրոցի տնորենի։ Ուսուցիչները, որ 2 շաբաթ առաջ իրենց համագյուղացուն էին պաշտպանում տնորենի աթոռի համար պայքարում, հիմա զգուշանում են բացահայտեն իրենց համակրանքը, նրանց ասել են, որ իրենց հեռախոսները գաղտնալսում են։ Լիլիթ Սարգսյան, Ջուլիետա Մարգարյան, Հայլուրի համար։